կոլորիտ բարձր տրամադրություն Իջել եմ այն ամուտը, արդեն ընկել եմ ուտը, տղերքին որոշեցի զանգել Ընկերներով հարազատ, մտածում էի անընդհատ, թե ինչպես այսօրը գնորել Ուր գնալ, դա կարևոր չէ անկասկած Որովհետև հաստատ, ունենք գալու արդեն արդած Քեֆ անելու, համարոն է ամեն, հարմար անգամ եթե զանգում է հեռախոսը Ահա եկան գիշերը, այսքան դատարկ շշերը, բացատրել դժվար է միթե թե Հաստատ ուրախ չեմ տանը, բայց դե հիմա այդքանը զուր է մտածել, որովհետև Հորիզոն, արդեն դարձավ հասարակած Շնորհակալություն, ուրախ եմ ձեզ բոլորին։ Նարեկ Բավեյան, Այնա Դանս Շոու։